Ողջույն, այսօր Civilnet-ի տաղավարում Սամցխե-Ջավախքի մեդիա վերլուծական կենտրոնի տնօրեն Էդուարդ Այվազյանն է։ Ողջույն, Էդուարդ։ Շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար, թեև շատ առիթներ ունեցել ենք հեռակա հարցազրույցների, այսօր կզրուցենք ստուդիայում Ջավախքի և ջավախահայության հարցերի մասին։ Տեղեկատվական առիթը թերևս օրերս տեղի ունեցած միջադեպն է Նինոց Մինդա Բավրա անցակետում, երբ հայ լրագրողների մի քանի ժամ պահելուց հետո չեն թողել մուտք գործել Վրաստան, նրանց ստուգել են և թեև բացատրություններ են տրվել, որ գործուղվում են Ջավախք և Թբիլիսի, այդուհանդերձ նրանց չեն թողել։ Ես տեսա ձեր գրառումները Facebook-ում, որ գոյություն ունի ինչ-որ սև ցուցակ, որում արդեն կա մոտ 3 տասնյակ մարդ, և նաև դուք գրեցիք հետևյալը, որ եթե ազգությամբ հայ ես ու հետաքրքրվում ես քո ջավախահայ հայրենակիցներով, ուրեմն պատրաստ եղիր նրան, որ մուտքդ Վրաստան կարող է արգելվել, անկախ քո քաղաքական հայացքներից։ Ուզում եմ մի փոքր պարզաբանեք, սա ինչ է ընդհանրապես, ինչ երևույթ է։ Ցավոք դա իրականություն է և բավականին վերջերս, ինչպես տեղեկացաք, 4 լրագրողի Հայաստանից մուտքը արգելվեց Վրաստան, Ջավախքի անցակետով, և պետք է ասեմ, որ սա առաջի դեպքը չէ։ Սրանից առաջ մի քանի տարի առաջ, օրինակ, Երկիր Մեդիա հեռուստաընկերության լրագրողներին էին արգելել մուտք գործել Վրաստան, Հանրայինի հեռուստաընկերության լրագրող Աննա Մարտիկյանին էին արգելել մուտք գործել Վրաստան և էլի ուրիշ լրագրողների, բայց ոչ միայն լրագրողների են արգելում, այլ նաև տարբեր մտավորականների, հասարակական գործիչների, նույնիսկ սփյուռքահայերի են արդեն սկսել արգելել։ Օրինակ, սփյուռքահայերից մեկը Էդուարդ Էնֆիաջյանն է, ով Ամերիկայի քաղաքացի է նույնիսկ, Սփյուռքի միասնության հարթակի անդամ, նա ևս ժամանել էր Թբիլիսի, բայց նրան խնդրել էին, որ հեռանա Վրաստանից, և դրանից բացի մենք դեպքեր ունենք, երբ համշենահայերին են նույնիսկ արգելում մուտք գործել Ջավախք։ Տարբեր ընկերներ ունենք նույնիսկ Համշենում, որոնք այցելում էին Ջավախք, ընկերական կապեր էին հաստատում իրենց հայ հայրենակիցների հետ, և վերջերս, բավականին վերջերս նրանցից մի քանիսին ևս արգելվեց մուտք գործել Ջավախք Վրաստան։ Նա ո՞րն է հիմքը, պատճառը, առնվազն գոնե պաշտոնապես։ Նրանք ընդհանրապես չեն բացատրում, ասում են, որ դուք անցանկալի անձ եք Ջավախքում, և ինչն եմ ուզում հատկապես շեշտել, որ մարդիկ կան, ովքեր որ Ջավախքից էլ քիչ պատկերացում ունեն, ուղղակի ուզում են ընկերական կապեր պահպանել, հետաքրքրվել իրանց հայրենակիցներով և նրանց արգելում են մուտքը Վրաստան։ Բավականին վերջերս նաև Աշոտ Մելքոնյանին էին արգելել մուտքը Վրաստան, Վահե Սարգսյանին վերլուծաբան, այսինքն այդ ցուցակը շատ մեծ է, բավականին մեծ է, մոտ 30 հոգի կա։ Այդ պրակտիկան սկսվել էր նախկին իշխանության օրոք, Սաակաշվիլի իշխանության օրոք, և ցավոք սրտի ոչ միայն շարունակվում է այդ պրակտիկան, այլ վերջին օրերիս, վերջին ժամանակներս ավելի մեծ թափ է ստացել և ավելի մեծ թվով մարդկանց են սկսել արգելել, և պատճառը անհասկանալի է։ Սա արդյոք նշանակում է, որ կա անվստահություն Ջավախքի հայերի, նաև հայաստանյան իշխանությունների հանդեպ, Հայաստանի հանդեպ։ Ինչ է սա, զգուշավորություն, վախ։ Միգուցե նաև դա է, բայց իմ կարծիքով Վրաստանի իշխանությունները չեն ուզում, որ ջավախքահայերը շփվեն իրանց հայրենակիցների հետ, լինի դա Հայաստանում, Սփյուռքում, թե ցանկացած այլ երկրում։ Իրանց կապը հայրենակիցների հետ մի ձևով ուզում են սահմանափակել, ովքեր որ մի փոքր ակտիվություն են ցուցաբերում հասարակական կյանքում, նրանց կապը միանգամից փորձում են արգելափակել։ Այսօր որոնք են ամենասուր խնդիրները, որոնք ծառացած են ջավախահայության առջև, եթե առանձնացնելու լինեք ամենակարևորները, որևէ դինամիկա կա դրանց լուծման հարցում։ Ամենացավոտ հարցերից մեկը մեր այսօրվա օրը հայկական դպրոցների հարցն է։ Հայկական դպրոցները կամաց-կամաց սահուն կերպով վերածվում են հայալեզու դպրոցների։ Այսինքն, եթե նախկինում ամեն ինչ հայերեն էր հայկական դպրոցներում, հիմա նույնիսկ հայատառ ցուցանակ հայկական դպրոցներում գտնել չի կարելի։ Դպրոցի վրա միայն գրված է վրացերենով, դասացուցակները միայն վրաց լեզվով են, մատյանները եթե նախկինում լրացվում էին հայերեն, հետո հայերեն, վրացերեն, հիմա միայն ու միայն վրացերեն են։ Հայկական հայոց լեզվի դասաժամերը 5-ից կրճատվել են 3-ի, այսինքն իրականում 4-ն է, բայց 4-ի միջից մեկ դասաժամ պետք է տրամադրվի օտար լեզվի, այսինքն ռուսերենին։ Եթե տնօրենը չի տրամադրում ռուսերենին, հայերենի հաշվին, ուրեմն տվյալ դպրոցը չի ունենում ռուսերեն լեզվի ուսուցումը ընդհանրապես, եւ շատերը ստիպված մեկ դասաժամ տրամադրում են ռուսաց լեզվին եւ այդպիսով դառնում է 3 դասաժամ։ Ուրիշ խնդիրներ եւս կան կրթական համակարգում, որը շատ մեծ ցավով պետք է նշեմ։ Օրինակի համար Վրաստանում գոյություն ունի ավագ ուսուցիչ հասկացողություն, որոնք որ անցնում են պետական որակավորություն, քննություն են հանձնում ուսուցիչները եւ դառնում են ավագ ուսուցիչ։ Միայն հայերենի առարկայի համար նման որակավորում գոյություն չունի։ Իսկ այդ որակավորումը հնարավորություն է տալիս զգալի աշխատավարձի բարձրացում։ Զգալիորեն աշխատավարձը միանգամից բարձրանում է մանկավարժին։ Ընդհանուր Վրաստանով մինչև դեկտեմբեր ժամկետ է տրված այս տարվա դեկտեմբեր, որ բոլորը անցնեն որակավորում, բայց բացառություն են կազմում հայերենի ուսուցիչները, քանզի նրանց համար չի նախատեսված որակավորում, նրանց 3 տարի ժամանակ է տրված։ Սակայն այստեղ պետք է նշեմ, որ սա կարող է նաև խտրականության հարց էլ չի այդքան։ Հնարավոր է Վրաստանի իշխանությունները չունեն մասնագետներ, ովքեր պետք է ընդունեն հայոց լեզվի ուսուցիչներից քննություն որակավորման։ Այս հարցում կարծում եմ Հայաստանի դերակատարությունը մեծ պետք է լինի, որ Այսինքն սա ոչ այնքան գուցե նպատակաուղղված քաղաքականություն է, որքան ռեսուրսի պակաս, եւ այստեղ անելիք ունի նաև Հայաստանը։ Ինչպես կընկալվի նաև Հայաստանի ավելի մեծ աջակցություն, արդյոք հակազդեցություն չի առաջացնի նաև Թբիլիսի կողմից։ Չեմ կարծում, եթե միջպետական պայմանավորվածություններ լինեն, շատ հեշտ կարելի է այս հարցերը կարգավորել։ Վերադառնալով կրկին դպրոցների հարցին, մենք ունենք դասագրքերի խիստ պակաս։ Հայերենի դասագրքերը մենք մի քանի տարի մեկ ենք ստանում Հայաստանից։ Երեխան, պատկերացրեք, այբենարան չունի։ 20 հոգանոց, 30 հոգանոց դասարանը մի քանի այբենարանով են սովորում հերթով երեխաները, դա մեծ խնդիր է։ Նաև ուսուցիչների վերապատրաստման խնդիր կա ընդհանուր առմամբ։ Շատերը արդեն տարեց են դառնում եւ նոր սերունդով չի համալրվում հայկական դպրոցները։ Մենք շուտով ոչ միայն հայերենից, այլ նաև ֆիզիկայից, քիմիայից, մաթեմատիկայից եւ մնացած այլ առարկաներից եւս խնդիրներ կունենանք։ Հայաստան գալող երիտասարդը ուսանող դառնալով հետո չի վերադառնում, շատ անգամներ չի վերադառնում Ջավախք, եւ դա եւս խնդիր է։ Եվ եթե նույնիսկ վերադառնա, կրկին Վրաստանում պետք է որակավորում անցնի, որպեսզի նրան ընդունեն դպրոցներում աշխատանքի։ Մենք հաճախ ենք խոսում, թե ինչպես ընկալվեց Թավշյա հեղափոխությունը Սփյուռքում, Արցախում, բայց քիչ ենք խոսում այն մասին, թե ինչպես այն ընկալվեց Ջավախքում, ջավախահայերի կողմից, ինչ ակնկալիքներ ունեն այսօր ջավախահայերը, ինչպես ընկալվեց, ինչ հույսեր կան։ Հույսերը շատ մեծ են, շատ մեծ ոգևորությամբ ընդունեց ջավախքահայը Հայաստանում տեղի ունեցող փոփոխությունները։ Ես նույնիսկ ասեմ, որ մեր կազմակերպությունը միակ կազմակերպությունն էր, որ հենց սկզբից սկսեց տարբեր հայտարարություններով աջակցել, հետո նաև մենք բազմաթիվ մարդիկ բերինք Երևան, նրանք միացան ցուցարարներին, այսինքն մենք եւս բավականին ներդրում ունեցել ենք Հայաստանում տեղի ունեցող հեղափոխությանը եւ մեր սպասելիքները շատ մեծ է։ Գիտենք, որ այսօր Հայաստանում բավականին բարդ քաղաքական պրոցեսներ են տեղի ունենում։ Այս առումով մենք հələ որ այդքան մեծ պահանջներ չենք դնում Հայաստանի առջև, բայց հույսով ենք, որ հենց մի փոքր Հայաստանում կարգավորվի իրավիճակը, պետք է որ Հայաստանը զբաղվի ջավախքահայերի խնդիրներով, բնականաբար համագործակցելով Վրաստանի հետ։ Հստակ ձևակերպված հարցեր, պահանջներ, օրակարգ, որը հստակ ձևով կարող է ներկայացվել։ Ջավախքահայերի մասով, օրինակ, ամենամեծ խնդիրներից մեկը եկեղեցիների հարցն է, վերադարձը եկեղեցիների, ինչպես նշեցի, դպրոցների հարցն է, սահմանին մենք բավականին լուրջ խնդիրներ ունենք, դատական համակարգում եւս կան որոշակի դիսկրիմինացիայի դրսևորումներ եւ ընդհանրապես դիսկրիմինացիա կա աշխատանքի ընդունելու պրոցեսում, կարող ես լավ տիրապետել վրացերենին, բայց քանակական առումով դու խնդիր ունես, որպեսզի քեզ գործի ընդունեն։ Օրինակ բերեմ Ախալցխան, որտեղ մոտ 35%-ը հայ են ազգաբնակչության, բայց քաղաքապետարանում 70 աշխատակիցներից միայն 3-ը կամ 4-ն են ընդամենը հայ։ Այդքան էլ կարող է չլինել նրանց թիվը։ Նահանգապետարանում, որ ամբողջ նահանգով, Սամցխե-Ջավախքի նահանգով հայերը մեծամասնություն են կազմում, միայն խորհրդական ունի նահանգապետը, դա էլ վերջերս են նշանակել։ Այ դուք վրացերեն տիրապետման մասին խոսեցիք, ես հիշեցի, որ ապրիլին Սալոմե Զուրաբիշվիլին երբ այցելել էր Ջավախք, այդ հարցը նույնպես բարձրացվել էր եւ որպես պայման էր ներկայացվել Վրաստանի քաղաքացիություն ստանալու համար, որ անհրաժեշտ է սովորել վրացերենը, քննություն հանձնել եւ այլն։ Որևէ փոփոխություն ապրիլից այս կողմ կա այդ իմաստով երիտասարդների շրջանում, հայ երիտասարդների շրջանում վրացերեն սովորելու պատրաստակամություն կամ գիտակցում, որ դա անհրաժեշտ է նաև ապագայի կարիերայի համար։ Գիտեք ինչ, ես կարծում եմ երիտասարդները բավականին լավ են տիրապետում վրացերենին, համենայն դեպս Ախալցխայում այդպես է, եւ կարծես թե որևէ խնդիր չունեն։ Ճիշտ է, վրացիներին զիջում են իրանց իմացությամբ, բայց բավականին արդեն լավ են տիրապետում։ Խնդիրը ավելի տարեցների իմացության մասին է եւ այդ առումով կարծեմ առաջարկ կար, որ 40 տարեկանից վեր մարդիկ պետք է որ հեշտացված ռեժիմով ստանան Վրաստանի քաղաքացիություն, բայց պետք է նաև նշեմ, որ շատ անգամ նույն անվտանգության մարմիններից պատասխանը գալիս է, որ իրանք անցանկալի են, որպեսզի Վրաստանի քաղաքացի դառնան։ Նման մի ձևակերպում է, ձևակերպումով մերժում են անհասկանալի պատճառով, շատ շատերին են մերժում ցավոք։ Արդյոք բայց վրացերեն սովորելը նշանակում է նաև հայկականությունից նահանջել։ Կա, օրինակ, ջավախահայության շրջանում նման վախ, որ երիտասարդները ավելի խորանալով, սովորելով կարող են իրենց արմատներից կտրվել։ Եթե անկեղծ լինեմ, նախկինում նման գաղափար մոտեցում եղել է հայ ազգային բանակցության կողմից, բայց դա արդեն կամաց-կամաց հնացել է եւ մարդիկ արդեն այդպես չեն նայում։ Իրանք հասկանում են, որ պետք է պարտադիր սովորեն պետական լեզուն, որպեսզի հաջողություններ ունեն Վրաստանում։ Միևնույն ժամանակ պահպանեն իրենց մայրենին։ Բնականաբար, հա, շատ կարևոր է։ Մեկ այլ հարցի մասին եմ ուզում խոսել, թուրք-ադրբեջանական տանդեմի, որի մասին մենք առիթ ունեցել ենք զրուցելու։ Աղմուկը բարձրացել էր Բուղաշենում Միքայել Ավագյանի արձանի տեղադրումից հետո։ Ես ուզում հարցնել, Վրաստանի իշխանություններին որքանով է հաջողվում կարգավորել, կառավարել մանիպուլյացիաները, ապատեղեկատվությունը, որքանով են նրանք վերահսկում այդ գործընթացը, հավասարակշռված է նրանց մոտեցումը եւ ինչպես է դիմագրավում ջավախահայությունը այսօր։ Ինձ թվում է, որ այդքան էլ չեն կարողանում հավասարակշռել, նույնիսկ նրանք էլ շատ անգամ ադրբեջանական քարոզչության զոհ են դառնում։ Դուք շատ ճիշտ նշեցիք Բուղաշենը։ Բուղաշենը կարծես թե Բուղաշենում տեղի ունեցածից հետո ադրբեջանական լրատվամիջոցների վայնասունը դրա վառ ապացույցն է, որ Վրաստանի իշխանությունները եւ հասարակությունը պատրաստ չէ հասկանալու, պատրաստ չէ ընկալելու, թե ինչ վտանգ է գալիս ադրբեջանական լրատվամիջոցներից։ Նրանք սկսեցին ադրբեջանական կայքերով Ադրբեջանում, այդ աղմուկը տեղափոխվեց վրացական կայքեր եւ լրատվամիջոցներ, որոնք վերահսկվում են նաեւ Ադրբեջանի կողմից, այսինքն ֆինանսավորվում են, եւ հետո տարածվեց ամբողջ Վրաստանում։ Դրանից բացի սոցիալական ցանցերում նրանք շատ ակտիվ գրում են հակահայկական մեկնաբանություններ, հիշեցնելով, թե Աբխազիայում ինչ է տեղի ունեցել, այսինքն հակահայկական մեկնաբանություններ, որոնք որ ազդում է Վրաստանի քաղաքացու, ազգությամբ վրացի քաղաքացու տեսակետի վրա եւ առաջացնում է հակահայկական ալիք։ Նրանք եւ մենք այս առումով զիջում ենք, մեր դիրքերը զիջում։ Մենք ցավոք պետք է նշեմ, որ այսօր զիջում ենք, բայց կարծես թե կամաց-կամաց արդեն Հայաստանի լրատվամիջոցները եւս ընկալում են այդ վտանգը, որ չի կարելի ջավախքահայերին այս հարցում մենակ թողնել, քանի որ կարող է հասնի այն աստիճանին վտանգը, որ հայ-վրացական լարվածություն առաջանա այդ լրատվամիջոցների պատճառով, իսկ դա շատ վտանգավոր է։ Ինչպես նշեցի, նաև շատ քաղաքական գործիչներ են ապատեղեկատվության զոհ դառնում եւ այս հակահայկական ալիքը նաև նրանց է փոխանցում ցավոք սրտի։ Վաղը Հայաստանն է այցելելու Վրաստանի նոր վարչապետը Գեորգի Գախարյան։ Ի դեպ, վարչապետները Վրաստանում վերջերս հաճախ են փոխվում։ Արդյոք սա անկայունություն է բերում։ Սա միջանկյալ հարց է, ինչ եք կարծում։ Անկայուն է վիճակը։ Չեմ կարծում, որ այդքան էլ անկայուն է։ Մենք գիտենք, որ հիմնականում իշխանությունը կենտրոնացած է Վրաստանում Բիձինա Իվանիշվիլիի ձեռքով, նա վրացական երազանքի կուսակցության ղեկավարն է, եւ վարչապետների փոփոխությունը այդքան էլ մեծ ձևով չի ազդում երկրի կայունության վրա, քաղաքականության վրա, բայց մեկ տարի հետո մենք ունենք խորհրդարանական ընտրություններ եւ այս առումով դժվար է կանխատեսումներ անել, թե ինչպես կլինի, քանի որ այս վերջին տարիների ընթացքում բավականին ռեյտինգայինությունը վրացական երազանքի նվազել է։ Գեորգի Գախարյան Հայաստան է գալիս Ադրբեջանից հետո, անհրաժեշտ է շեշտել այդ հանգամանքը, առաջին օտարերկրյա այցը Ադրբեջան էր, որը ըստ ձեզ պետք է լինի հայ-վրացական օրակարգը, բանակցությունների օրակարգը, հարցերը, որոնք եթե անգամ ներառված չեն, պետք է ներառվեն։ Ես կարծում եմ, որ ամենակարևոր հարցերից մեկը, որ նշում են, թե հայ-վրացական հարաբերությունները փայլուն են, եղբայրական են, այդ կենացաճառերի մակարդակից պետք է մենք հրաժարվենք եւ կամաց տանենք հարաբերությունները ստրատեգիական ուղղությամբ։ Նշվում է, որ Ադրբեջանը եւ Վրաստանը ստրատեգիական գործընկերներ են, բայց ինչու պետք է Հայաստանը եւ Վրաստանը չլինեն ստրատեգիական գործընկերներ։ Ինչպես գիտեք, Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը նշել էր իր առաջին այցի ժամանակ Վրաստանում, որ պետք է արտաքին քաղաքական ազդեցություններից զերծ մնան հայ-վրացական հարաբերությունները։ Եթե իրոք այդպես է, ինչու չենք կարող ունենալ ռազմավարական բնույթի հարաբերություններ, որը շատ կարևոր են, այսօր շատ կարևոր է մեզ համար։ Բայց փաստորեն այդ հարաբերությունները զերծ չեն եւ Վրաստանն այդուհանդերձ շարունակում է Հայաստանին դիտարկել որպես Ռուսաստանի դաշնակից։ Այդ պրիզման կա։ Բնականաբար այդ պրիզման կա, բայց ասեմ, որ երկրորդ կարծիք կա արդեն Վրաստանում։ Վրաստանի բազմաթիվ քաղաքացիներ այսօրվա օրը ընկալում են, թե Վրաստանի իշխանությունները պրոռուսական են դարձել ներքին կարգով։ Ես չեմ կարող ոչ հաստատել, ոչ հերքել, բայց նման վարկած եւս գոյություն ունի այսօրվա օրը։ Չեմ կարող ասել, հույսով եմ, որ այս ամեն դեպքում արտաքին քաղաքական հարաբերությունները, ազդեցությունները չպետք է ազդեն, եւ մենք պետք է հասկանանք, որ թուրք-ադրբեջանական տանդեմը շատ է ուժեղանում Վրաստանում, եւ վրացիք պետք է դա ընկալեն եւ ռազմավարական հարաբերություններ ձևավորեն Հայաստանի հետ։ Հայաստանը իմ կարծիքով պատրաստ է։ Հայաստանը պատրաստ է, իսկ Վրաստանը, եթե ազդանշանների մակարդակով դիտարկենք, այսօր կան այդ ազդանշանները Վրաստանից։ Արդյոք այսօր Հայաստանը կա իրենց արտաքին քաղաքական օրակարգում։ Վրաստանը կամաց-կամաց կարծես թե Հայաստանին զգացնել է տալիս, որ նրանք հասկանում են թուրք-ադրբեջանական ազդեցությունը Վրաստանի տնտեսության վրա եւ ընդհանուր առումով վտանգ են ընկալում, եւ եթե այս հարցը խորանա, իսկ դա անպայման խորանալու է, դա ի վերջո բերելու է մեզ ռազմավարական հարաբերությունների ձևավորման, կարծում եմ, բայց ինչքան ժամանակ կպահանջվի, դժվարանում եմ ասել, բայց լավատես եմ ամեն դեպքում։ Եւ այս խնդիրները, որոնք որ գոյություն ունեն, օրինակ սահմանին անցակետում առաջացող խնդիրները, հայկական դպրոցների շուրջ առաջացող խնդիրները, դրանք եւս պետք է լուծվեն այդ համատեքստում։ Շնորհակալություն, Էդուարդ, հետաքրքիր զրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ Հիշեցնեմ, ես զրուցում էի Սամցխե-Ջավախքի մեդիա վերլուծական կենտրոնի տնօրեն Էդուարդ Այվազյանի հետ։ Շարունակեք հետևել Civilnet-ին։